Բանակի կազմավորման 25-ամյակին նվիրված միջոցառումները շարունակվում են Վանաձորի 10-րդ դպրոցի աշակերտական խորհրդի և ավագ դասարանների աշակերտների մասնակցությամբ կայացավ միջոցառում նվիրված հայոց բանակի կազմավորման 25-ամյակին։ Միջոցառմանը ներկա էին դպրոցականներ, ուսուցչական կազմը, տնօրինությունը և զինվորականներ։ Աշակերտները խոսեցին հայ զինվորի կարևորության և հայրենիքի պաշտպանության գործում նրանց դերակատարման մասին։ Կարծում եմ, այսպիսի միջոցառումները կարևոր են բոլոր երեխաների մեջ հայրենասիրություն սերմանելու, նրանց հայրենասիրական դաստիարակությունը բարձրացնելու, ոգին բարձրացնելու համար։ Խոսելով միջոցառման կարևորության մասին 10-րդ ավագ դպրոցի տնօրենը նշեց, որ ռազմահերնասիրական դասարակությունը դպրոցում առաջնային է։ Նման միջոցառումներով ավագ դասարանների աշակերտները, որոնք հայրենիքի վաղվա պաշտպաններն են, ավելի լավ են գիտակցում իրենց առջև դրված խնդիրը։ Անվերապահորեն կատարել հրամանատարների հրամանը, պահպանել ռազմական գաղտնիքը, ուտե դժեմ երդումը, թող պատժվեմ օրենքի ամբողջ շտությամբ, երդվում են։ Միջոցառումը մեծ մասամբ տղաներ են մասնակցում, նրանք այսօր ավարտելով դպրոցը պետք է համալրեն բանակի շարքերը, նրանք ռազմահայրենասիրական դասեր են անցել, ոգևորված են ապրիլյան հերոսամարտերին զոհված տղաների քաջագործություններով և ցանկանում են նույնպես ծառայել բանակում, չեն խուսափում, կարևորը դա է։ Կազակական միության նախագահն էլ համեմատականներ է անցկացնում արցախյան պատերազմների միջև, խոսելով ապրիլյան քարոյրայի մասին, նշեց, որ տեսնելով 18-ից 20 տարեկան երիտասարդների հայրենասիրությունն ու քաջությունը, վստահորեն կարող է ասել, որ իրենց փոխարինողները միշտ անխախտ կպահեն հայրենիքի սահմանները։ Կարևոր այնքանով, որ պատանի սերունդը, որոնք այստեղ այսօր կարող են ներկայանալ, տեսնեն, որը կտեսնեն հերոստատությամբ, իրենց մեջ կզգան այդ պատրիոտիզմը, այդ ձեւի հայրենասիրությունը, որը հետագայում կբերի այրության, ինչպես գիտեք, մարդ ծնվում է ամեն բանի ունակ, ռիսկի և անձնազրության, որը որ մենք տեսանք ես քարոյրային, որը տեսանք 90-ական թվականներին։ Միջոցառման ընթացքում ներկայացվեց նորակոչիկների առօրյան, երթման արարողությունը, զինվորական կյանքը, հնչեցին ռազմահերնասիրական երգեր։ Աչամատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։